Ne antapanum hyrynkalelem bzhish Khaik Manasyanin, Paron Manasyan arten mi khani or e knarkvum e knarkumneri himnakan teman barsraguin datakan khorhrdi arten nakhkin yev nerka ghekavarneri haytni zaynagrutyunne. Gnahatakannere kartiknere tarberen 3 handrayini yeterum Gagik Jahangiryan-a anzamb meknabanutyun tvets zaynagrutyan het kapvats, bayts ais fonin ishkhanutyunneri kogmits khad lrrutyun e. Duc cer Facebook-ian grarman pandra dar celec ai zaina gruțiană, iev, jovărtin, bordorelec, zerbarova, sem, ce te voi fi, inciu. Duc moracelec, Artur Vanețiani, gahtna la sumă, e for Artur Vanețiană, Sasun Hachatriani, heta, iev Nicol Pașinian, iet, Herahosa Zruisnere, nu ne nu, u. Ուղակի լուրջ հեռախոսած զրույցեր պաշտոնատար անձանց միջև, որտեղ խոսք կար դատավորի նախ Ռոբերտ Քոչարյանին եւ Խաչատուրովին ձերբակալելու մասին, չէ՞, եւ դատավորի վրա ազդեցության, դատավորի որոշումը նախապես ուրեմն ուղղորդելու մասին։ Հիշում եք այդ ամեն ինչը։ Բավոր հիշում եք, այդ ջանգիրանի մասին ինչի եք խոսում։ Նորից դրա մասին խոսացեք, նորից առաջ քաշեք այդ հարցերը։ Վանեցյանը հիմա Նիկոլ Փաշինյանի հետ տարբեր ճամբարներում է, բացեք այդ հարցերը։ Ու լուրջ էր, դա սեղանի շուրջ բաներ չէր, պարծենկոտություն չէր, ես սենց կանեմ, նենց կանեմ, ես նախագահ եմ, ղեկավար եմ, բան եմ արել, լուրջ գաղտնի զրույցեր և լուրջ գաղտնալսում։ Բա հիմա այդ ինչի այդ ուղղությամբ օրինակ նորից չի թարմանում աժոտաժը։ Ինչ որ մի ռեստորանում, ինչ որ մի ինձ համար ոչ այնքան հազվագյուտ զրույց, կարծում հազարավոր այդ զրույցներ է լինում օրական և եղե 100 հազարավոր այդ զրույցներ է եղե։ Այդ ինչ, ինչու այդքան իմբեցիլ վերաբերմունք քաղաքական պրոցեսներին, կարևորի երկրորդականին զանազալելու հարցում, ինչու՞։ Վանեցյանը բառացի ասում է դատավորի վրա հարց ենք լուծելու, ազդելու ենք, դա եւ Վանեցյան միայն Վանեցյանի հարց չէ, Նիկոլի Վանեցյանի եւ բա այդ հարցը նորից մեդան բերեք ու քրքրեք միջև վերջ, լրագրողեք, բաց 4-րդ իշխանություն եք կոչվում, բաց այդեք միջև վերջ։ Պարոն Մանասյան, եւ այն ձայնագրություններ շատ պատ, եւ այս ձայնագրություն երեւույթ այդպեսի շատ պատ։ Համադրվում, ստեղ մի պարծենկոտ, կներեք մի պարծենկոտ, բիձա խոսում է, որ ինքը նախագահների վրա է իշխանություն ունեցել, հիմա մեկին էլ ասում է, ես քո դասախոսն եմ եղել, հիմա դու պիտի գնաս, թե չէ հրեմ սկացինը սրած դրած գնամ բերեմ ծառդ կդրեմ։ Այդպեսի մի բան եմ ես լսում, հասկանում եք, մի խորաման կաղվես, դա անորմալության մի վիճակ է, որը ֆոնային գոյություն ունի եւ գոյություն է ունեցել։ Եթե ձեզ հետաքրքիր է իրոք դատական իշխանության անկախության հարցը, ապա դատական իշխանության կախված լինելու ամենամեծ փաստը, եթե ձայնագրություններով, գաղտնալուսումներով, Վանեցյան, Սասուն, Խաչատրյան եւ Նիկոլ Փաշինյան զրույցն է, բերեք մեյդան, քրքրեք, բացահայտեք, պատասխանության ենթարկեք։ Թե ձեզ ինտրիգա հետաքրքրում, թամաշա, հասկանում եք, մարդկանց ինչ է հետաքրքրում, սերիալ են նայում, տեսարաններ են ուզում, եթե տեսարաններ են ուզում, ուրիշ բան, ես դրա հետ թեմայում մեկնաբանելու բան չունեմ, բայց եթե պետք է մեկնաբանել, էլ եմ ասում, այն է մեկնաբանության կարիքը զգացվում, սա նայեք, հիվանդության առումով, ասենք, կա հարբուխ, և կա թոքաբոր, որով հիվանդը պարկել է ռեանիմացիա։ Ճիշտ է, երկուսն էլ շնչուղիների հետ կապված ինֆեկցիոն ախտահարումա։ Բայց դուք ռեանիմացիոն թեման թողած, որը էլի եմ ասում, դա շատ ավելի լուրջ խոսակցություն էր, շատ ավելի բաց տեքստով, շատ ավելի պատասխանատու պետության առաջի դեմքի մակարդակով։ Սա գլուխ գովան ինչ որ խոսակցություն է բոլոր կողմերից, խարդախությունների մեջ բազմաթիվ անգամ ներգրավված, գոնե այդպիսի տպավորություն կա հանրային, ոչ ոք չի մտածում, որ Ջանգիրյանը այնպես սուրբ էր եկել էր հանգարծակի, Ջանգիրյանը աշխատել այնպիսի պաշտոնների ու այնպիսի ժամանակներում, որ սրբության մասին խոսք անգամ լինող չի կարող, եւ ով որ ներկայացրել է այդ ԲԴԽ-ի նախագահը Վարդազարյանի մասին էլ այնպես չի, որ այնպես
Gova banum e vorbesc Mar Terezai aș zărcna era încă. I amboș gorțineuțian jamana humanism aceara cheiraniți. Ești ascați să uzume casel vor nahor zaina gruțiun ai spisi la în arzagan. Uzume masel vor iete. Nu aveli care vor iete. Nu aveli care vor iete. Mincev ai sor. Întara pe zi, uzume masem. Hargeli, lăsaran. Te-ai cat vacan silosă, tarberec, care vor aguin, hantir nediție, harțeriți. Zez hacea, SPC, baneri, că șepărten, usen jamanac, hlămătațec, arji, sravărea țavalvel, te can șat aveli care vor, nu în tema ei masin, nu în hamacarchi problemi masin, ce ceați o baner, vor un el aveli harțeri în araci bedum, șat aveli harțeri. Hlă barsa ca în barsa cu data ca în holul te incior, că data vor ihet capunii. Ați îi peti macar dacov, data vor ugortelu harțeri. Paul ați îi pete ugorti. Cam ce ghidem, hatu cânceacani ca ni pete ugorti e întadrenc. Varcea pete ugorti, ba bădăhă nici anelu. Urmă, pentru că pentru berentele ne sunt martcans, vor să cară în alții, eu vii vatu când cea cană vă varcea pe tuf cară vare, ce ugorten, ce parșci, zucă gălhița hotum. Iete duc uzume cosel dramasin, apoi de ce cosel dramasin. Pace te zezi pe ca tesaraner, serial neri Hokov, am de năstrați un haumen, mi-e cu haio iancher ca haio iancher ci hanat. Este, nu știu, ieterum haiu ianchi stânț, aranz dacă huzvum, voci, oameni nevin. Vați haiu ianchi ce hanați, ghite kinci. Vor te pet ca et pahin demonizați nel. Inci vor mekin, sarkel, arantele link Iranov, mi bari pe tohci, bați sarkel el aveli espes charica, demonizația pe tigena. Erechel, lăsumem, iava paștpan, mi ticnoci, arța zruița, uvasuma, iava paștpana. Să fixing. O vasuma ait haioian ki e vait rabiz ieraș duțean mătnolortum țipa amenin ce asfața dranov. În de cum e vor ira pașpană piti zăcti vor pisi marte lăsi în ieraș tu din cilean. Dura gali e aio haluțean așchis dus hosi e în bara pașară vor ira dura gali. Bați ira va pașpan marte urem ceașachii azatuțean nu bara pașari azatuțean et pisi mătonul dema arta etum e dranov arten bănăroșvet. Ești când lărive emoțional gânatacan. Orenkneriți heru emoțional gânatacan. Ima este că nicior emoțional fone în uzum apa o vei nicior ban anelu hamar. Manipulația ev hrapar acum ev zaina gruțună manipulația aia. Ești ce muzum tărve meta manipulația aia. Bați ești ce muzum aci pachel în banii araci ori aio hântire ca. Բայց այդ խնդիրը շատ ավելի բուրըն սիմպտոմներով արդեն իսկ դրսևորվել է եւ մնացել է անպատասխան առ այսօր հիշեցնեմ ուղակի մնացել է այն զայնագրությունը Վանեցյան Փաշինյան եւ Խաչատրյան մնացել է անպատասխան բան ունեք ասելու դա ամասին ասեք հաջորդ հարց պարոն Մանասյան եթե փորձեք ախտորոշել Հայաստանի ներքաղաքական իրավիճակը վրաները հավաքելուց հետո ապա ինչ գնահատական կտաք Նայեք, Հայաստանի ներքաղաքական իրավիճակը ուղղակիորեն, այսի բազմաթիվ անգամ խոսեցել ենք, բոլորս էլ կարծես թե գիտենք, ուղղակիորեն կախված է աշխարհ քաղաքական իրավիճակից. Այսինքն Հայաստանը այնքան փուճուր է ու այնքան ոչ ինքնուրույն, որ դրսից ցանկացած տեղաշարժ ներսի վրա անդրադառնում է ու ներսում ինչ կատարվում է կարելի է համարել դրսում կատարվելիքի արձագանքը, անդրադարձը։ Դրսում լուրջ բաներ է կատարվում։ Հիսա կվերադառնանք Հայաստանի ներքաղաքականին։ Դրսում աշխարհ են բաժանում։ Աշխարհ դրսում դերակատարներ են փոխվում, իսկ ավելի ստույգ դերակատարների ուրեմն ծավալը գործնեության փոխվում է։ Մենք բազմաթիվ վերլուծություններ են կարել մեր անցյալի ներկայի ապագային վերաբերող հարցերին, բայց մի կարևոր բանաձև ձևակերպում չենք շեշտադրել կարծում եմ բավականաչափ։ Տեսեք, նախ սիմպտոմներն ասեմ, հա, հետո վերադառնանք մեր պրոբլեմին։ Իրանը անջատեց կամերաները ՄԱԳԱՏԵ-ի կողմից, որ հսկվում է իր ատոմային այդ բունկերները, որտեղ ուրանի հարստացում և ատոմային զենքի ստեղծումը։ Այսպես ասած ատոմային զենքի ինկուբատորներ, հա, Իրանում այսօր 3 վաղը աշխատում են ատոմային զենքի ինկուբատորներ։ Թուրքիային S-400 հրթիռների համար սանկցիաների տակ են մտցնում
Iran în sancționări tăcere nu sunt vor încă așcari amena hazoru mahaber zenke uzuma stepaka nu unenal. Etpici zenk amen meke chi kara unena. Hima Irana sancționări tăcere din elov yeval yevalen anjatuma magatei camerele vor încă vira hascumen. Între gasume vor încă micani ancam avelișat urana halastastum can tulatrelia. Եվ ինչ հետևանքներա դա ունենում Իրանի վրա? Ոչ մի. Իրանը թարմացնում է տեխնոլոգիաները ուրանի հալստացում, սա երկրորդ լուրը վերջի 10 օրվա ընթացքում։ Թարմացնում է տեխնոլոգիաները, այնտեղ ես չեմ հասկանում մասնագիտական, բայց շատ ավելի հզոր մեխանիզմներ եւ տեխնոլոգիաներ ամցնում ավելի ժամանակակից ուրանի հալստացման համար։ Ինչ հետևանք? Ոչ մի հետևանք։ Այսպիսով կարծես թե Իրանին թույլ է տրված ստանալ ատոմային զենք։ Անկախ նրանից ինչ են խոսում աշխարհում, ինչ սանկցիաներ են դնում։ Մի հատ մեծ գլոբալ, մեզ անմիջապես հարևանության պրոբլեմ, պրոցես, որ հիմա, հենց հիմա, այդ Իրանի ատոմային ինկուբատորների, այսպես ասած, պատկերացրեք, ծնվելու է, ձվերից ճտերը դուրս են գալու ատոմային զենքի տեսքով։ Դուք նայել եք բանը Իգրա Պրիստոլով չեք նայե, այդ գահերի խաղը, թե բախումը, չգիտեմ, այդ տենց բան կա, որ հրեշների, վիշապների ավելի ճիշտ բանա, ձվերը դուրս են գալ ու այդ նախկին իր փարքը բան լրիվ հոր հետ աբերում այդ հերոսուհին։ Հիմա Իրանը հավակնում է հետ բերել Իրան, ընդհանրապես Իրանը, որ եղել է իր նախկին փարքն ու հզորությունը։ Այստեղից վերադարձ Հայաստան։ Երբ որ երկար ենք մտածել, ինչու Ղարաբաղյան հարցը, Հայաստանի անկախության հարցը, այդպես էլ տասնամյակներ շարունակ Ամերիկա, Ֆրանսիա, Ռուսաստան, համանախագահներ լուծում, քննարկում էին, այդտենց էլ չեր լուծվում այդ հարցը։ Այդ հարցը ձգին, բերին, հասրին այնքան, որ Ալիևը խփեց, տվեց անդազան արեց, եկավ հասավ Ստեփանակերտ, այնտեղ կասեցրին, կոնֆլիկտը այդպես էլ չփակվավ, կոնֆլիկտը շարունակվում է, Հայաստանը շարունակվում է ագրեսիայի սպառնալիքի տակ մնալ եւ այլ եւ այլն։ Էս ինչ էր էս աշխարհը այսքան ձգձգում։ Պատասխան։ Հայաստանը միշտ իր աշխարհագրական դիրքով եղել է Իրանի համար շնչափող դեպի Եվրոպա, որ իր գազը կհանի եւ Եվրոպայից կստանա հարստություն, հզորություն։ Ու թուրքական աշխարհը հակաիրանական իր երթումը տվել է, Ռուսաստանը, որտեղ գազ վաճառող Իրանի հետ կոնկուրենտ, հակաիրանական իր դիրքը ընդունել է, Ամերիկան, Իսրայելը, մյուսը Բրիտանիան, մյուսն էլ հակաիրանական դիրքը այն գլխից ունեցել են, եւ մեր գլխին ջարդված այսքան տասնամյակներ եղած այս փորձությունները նրա համար են եղել, այսպիսով նրա համար են եղել, որ մենք լինենք մեկն ու մեկի կալոնյան, ով հակաիրանական տրամադրություններ ունի, մեկն ու մեկի ձեռի ու սպառնալիքի տակ, միայն թե չլինենք Իրանի համար ազատ ճանապարհ դեպի Եվրոպա։ Սա մեր դժբախտությունն է եղել, որը մենք ներքաղաքական, արտաքին քաղաքական, արևմուտք Ռուսաստան հակ ձևական քննարկումների իբրեթե արևմուտք Ռուսաստան հակասության զոհն ենք, մենք դրա զոհը չենք եղել, իբրեթե թուրքերի կամ ռուսների հարաբերությունների զոհն ենք, մենք դրա զոհն էլ չենք, մենք զոհն ենք այն բանի, որ որոշել են Իրանին բլոկադա անեն, իսկ մենք բլոկադայի հանգույցներից, ամենակարևոր հանգույցներից մեկն ենք եղել, ու այդ հանգույցը մինչև այսօր պրոբլեմի մեջ է եղել եւ մի լուծման տարբերակ ունի, եթե աշխարհը որոշի Իրանին ազատ արձակել։ Հենց որոշեցին Իրանին ազատ արձակել, այն հանգույցը, որով Իրանի բլոկադանա ազատվում, այդ հանգույցն էլ ազատ են թողելու։ Հիմա Իրանին ազատ արձակելու սիմպտոմը, նշանը կա ատոմայինի վրա ձևական, այդ սանկցիաները հիմա ինչ որ կա, նորը չի, ինքը շարունակում է հզորացնել, 6 ամիսվա կանխատեսում կա, 6 ամսից ատոմային է ունենալու, այս հաշվարկն ունեն, 6 ամսից նա ատոմային զենք ունենալու է։ Հիմա պատկերացնում եք Հայաստանի վրա ինչ են դողում, օրինակ Իսրայելը, օրինակ Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը, այդ Զանգեզուրի, Սյունիքի վրա, պատկերացնում եք, դա Իրանի, ասացի, ապա շրջափակման
գլխավոր հանգույցը, հիմա ամեն ինչ անելու են, ներսից, դրսից, ամեն ինչ անելու են, որ մեզ խապելով, վախացնելով, սպառնալով, չոլմստելով բերեն մի վիճակի, որ մենք կամ տրվենք Թուրքին, կամ տրվենք Ռուսին, կամ տրվենք Միացյալ Նահանգներին, միայն թե չհասցնենք հասկանալ, որ այս ամեն ինչի մեջ մենք իրոք անկախության հեռանկար ունենք, եւ այդ անկախության հեռանկարը ուժերի այն բալանսն է, որտեղ Իրանը այլևս ազատագրված է ու խոսում է դույով աշխարհի հետ։ Հիմա ինչի են թողում, որ Իրանը ազատագրվի, որովհետև ատոմային սպառնալիքը Ռուսաստանի կողմից աշխարհի հասցեին, արևմտյան աշխարհի հասցեին, այնքան ահագնացավ, որ արևմտյան աշխարհը, որ Իրանին միշտ սխմած էր պահում, Թուրքիայի հետ էլ լավաց, ռուս-թուրքական հարաբերությունները լավացումն էլ իր հերթին, բերեց արևմտյան աշխարհին այն մտքին, որ այնուամենայնիվ Թուրքիային եւ ատոմային Ռուսաստանին հակակշիռա պետք, իսկ այդ ամենահեշտ ու ամենամոտ հակակշիռը Իրանն է, ով շահերի բախում ունի էներգակիրների շուկայում Ռուսաստանի հետ եւ տարածաշրջանային լիդերության բախում ունի շահերի Թուրքիայի հետ։ Հիմա այս ամբողջ պատմությունով, բանաձևումով վերադառնանք ներքաղաքական մանր մուներ պրիմիտիվ գաղտնալսում, ցայնագրություն, վրաններ, վրաններ տնգել, վրաններ հավաքել, պատկերացնեք ինչ մանր է, շարժումների հայտ գալ, ինչ որ նոր շարժումների հայտ գալ, որոնք այնուամենայնիվ Պուտինի արևով պատրաստ են երթվել, էդի լինելու է, այն որ ասեն լինելու են, այդ սուտ մարգարեները, կեղծ մարգարեները գալու են, այդ կեղծ մարգարեների, Ռուսաստանը ամբողջ արսենալը կեղծ մարգարեների դաշտ անետելու, մեկը Հիսուսի արձանը կդնի, մեկը չգիտեմ եկեղեցի կսարքի ամբողջ Սևանի ավազանի վրա, հասկանում եք, ամեն մեկ իր պրիմիտիվության աստիճանով փորձում է այս ժողովրդին, այս ազգին տառապած, ու ասեցի ինչի համար է տառապ է, վերջին 30 տարին մենք տառապել ենք նրա համար, որ իրադին պետք էր բլոկադա անել, պինդ բլոկադա էր պետք, ու այդ հարցում տարաձայնություն չի եղել Ամերիկայի ու Ռուսաստանի միջև, նրանք բոլորն էլ համաձայն են, որ պետք է Թուրքիայի ու Ռուսաստանի միջև, տենց տարաձայնություն չի եղել, բոլորը համակարծիք են եղել, որ պետք է Իրանին բլոկադա անել, դրա համար պետք էր Հայաստանի հերն անիծել։ Ավելին ասեմ, ես մտավախություն ունեմ, որ Ղարաբաղյան հարցը մեր վզին փաթաթել են, վտանգավոր բան եմ ասում, փաթաթել են, որ մենք մտնենք այդ խաղի մեջ, որ Իրանի դեմ բլոկադան էֆեկտիվ աշխատի, հասկանում եք, այսինքն Ղարաբաղյան հարցը կարելի էր հեշտ լուծել, հազար անգամ ասել են, ոնց որ լուծվել է Աբխազիայի հարցը, ոնց որ լուծվել է Օսեցիայի հարցը, Դոնբասը, մերձ Դնեստրը, այդ հարցերը լուծվել են առանց Հայաստանի, առանց Հայաստանի Հանրապետության կարելի էր լուծել նաև Ղարաբաղի հարցը, ավելին, այն գրեթե լուծված էր 94 թվականին, երբ որ Ղարաբաղը առանձին կողմ ստորագրություններ դնում Ադրբեջանի հետ համահավասար մակարդակի վրա, այդ վարկյանից կարող էր Հայաստանը դուրս գալ արդեն, բայց ով կթող էր, դրա համար ինչ արին, շարունակեմ, դրա համար Վանո Սիրադեղյանին փակեցին, Լևոն Տեր-Պետրոսյանի թեթև ձեռքով, էդ էլ ասեմ, Ռոբերտ Քոչյանին բերեցին որպես Ղարաբաղում իշխանություն, Հայաստանում իշխանություն, Վանո Սիրադեղյանը այնուամենայնիվ ուներ անկախական եւ որոշ չափով հակառուսական գործելավոչ, գործելավոչ ուներ, բնականաբար պետք է ինքը լիկվիդացվեր, որովհետեւ Իրանով շարունակվելու էր անկախությունը, Վազգեն Սարգսյանը ավելի միամիտ էր, ավելի պակաս խորաթափանց, Վազգեն Սարգսյանով, Ռոբերտ Քոչայանով ինչ որ մի էստաֆետ փոխվեց, հետո Վազգեն Սարգսյանը լիկվիդացվեց Կարեն Դեմիրճյանի հետ, մնացածը արվեց այնպես, ինչպես որ պետք էր ամբողջ աշխարհին, Իրանին բլոկադայի մեջ պահելու համար, նույնիսկ արանքում մի ակնթարթ ա եղել, երբ որ այդ բլոկադան մեղրի ծրագրով որոշել են անատոմիորեն հաստատել, այսինքն ոչ թե Հայաստանին ֆունկցիան
Ընկճեն, բայց մտածել եմ, բայց մի օր կարող էս Հայաստանը սոտիկի ծաղկի էլի, մի օր կարող է դուրս գա էս պրեսի տակից։ Դե ուրեմն եկեք այդ մեղրին վաբշի Հայաստանի ձեռքից վերցնենք, տանք թուրքերին, թուրքերը դա աշկի լուսի պես կպահեն, որպես հակաիրանական բլոկադայի միջոց։ Բայց թե դա ոնց չի ստացվի, ում շնորի, դա չգիտեմ, բայց ընդհուպ միջև էս աստիճանի է մոտեցե հարցը, որ որոշել են Իրանին բլոկադա ենթարկել մեղրին հանձնելով, մեղրին փոխանակելով, կամ չգիտեմ, ոնց ուզում եք անունը դրեք։ Հիմա վերադառնանք մեր օրեր։ Մեր օրեր, դուք ասացիք Ռուսաստանը ամբողջ արսենալը քաղաքական ուժերի տեսքով նետել է դաշտ։ Ստացվում է մենք պետք է ապավինենք իշխանությունների իմաստությանը, որպեսզի կարողանա դուրս գալ, բայց արդյոք իշխանությունները այդ կամքը ունեն, այդ պատրաստակամությունը կա։ Տեսեք, եթե այսպես նժարին դնենք բոլոր գործող խաղացողներին եւ այդ թվում նաեւ իշխանություններին, եթե իշխանությունները գոնե հավատարիմ կլինեն այս բալանսավորված, ասենք ասեմ, այս բալանսավորված քաղաքականությունը առանց Ռուսաստանի գիրկը վազելու, առանց որևիցե բան, որ Իրանի դեմ է, այնպես քայլեր անելու, էլի հա, իշխանությունները ավելի գերադասելի են, քան Ռուսաստանի գիրկը վազող եւ Ռուսաստանին հավատարմության երդում տվող գործիչները։ Հազար անգամ ասեմ, ես ռուսամետ եմ, բերեք Ադրբեջանը, լուծարեք մեր ոտքերի տակ, գնանք մտնենք Ռուսաստանի կազմ, այդ ամեն ինչով, նավթով, մեծ հայքով, չգիտեմ ինչով, ինչով ապրենք, կանեք, այդպիսի բան չէ կանի։ Բերեք մեր կորսված հայրենիքը, որ ձեր աչքի առաջ է կորսվել, վերադարձրեք մեզ, տվեք մեզ Սևծովի հետ ապ, հարց չկա, 100 տարի էլ դառնանք միութենական պետություն, ով է դեմ։ Բայց ժողովուրդ ջան, մեզ մեր երջանիկ կյանքի զրկելը գին արժի, մեկ ուրիշ երջանիկ կյանքով փոխարինել։ Եթե դուք չեք կարանալու մեկ ուրիշ երջանիկ, իսկ դուք չեք կարանալու, ինչու, որովհետև ես չեմ ասե, Պուտինն ասե, երկրները կամ ըլնում են կոլոնիա, գաղութ, կամ ըլնում են սուվերեն, երրորդ տարբերակը չկա։ Հիմա եթե երրորդ տարբերակը չկա, ես ասեցի, չէ, ռուսամետ եմ, Պուտինի խոսքերն իմ համար շատ ստամոտ են, այո, կամ ենք կլինենք սուվերեն, գերիշխան մեր տարածքում, եթե մենք Միջանսկ ենք հանդիսանում, կամ չգիտեմ, տրանսպորտային ինչ-որ հաղորդակցման տարանցիկ ռեգիոն ենք հանդիսանում, մենք ենք որոշում ստեղից ով կանցնի, ոնց կանցքի, ինչքան կանցնի, ինչ կտանի, ինչ կբերի, այդ մենք ենք որոշում։ Էդի չի որոշում ռուսական սահմանապահ ծառայությունը, էդի չի որոշում Ադրբեջանն ու Թուրքիան, էդի չեն որոշում Ամերիկան ու Ֆրանսիան, էդ մենք ենք որոշում։ Դա կոչվում է սուվերենություն։ Լավրովի ասած պարզեցված ռեժիմը ինչի մասին է։ Դե չեմ կարող ասեմ, բայց արտահոսքով այդքան էլ պարզեցված չէր, որքան ես հասկացա, ավելի շատ այդպես զբառախաղա, խուճուճ մի ռեժիմ են մտածի, անու դրել են պարզեցված, չգիտեմ։ Ռեժիմ, որտեղ իրենք ունենան վերահսկողություն։ Չգիտեմ, ժողովուրդ, մեզանից քիչ բան է կախված, լիքը բան կախված է, էլ եմ ասում Իրանից, Իրանը պետք է քայլ անի։ Բայց Իրանը գիտեք քայլը ոնց է ուզում անի, Իրանը չի անելու հոգուտ Հայաստանի, Ադրբեջանի դեմ, նա Հայաստանին էլ է ուզելու իրենով անի, Ադրբեջանն էլ շիա իսլամով է ուզելու իրենով անի, Ադրբեջանում թուրքականությունն է ուզելու թուլացնի, շիա իսլամը ակտիվացնի, Հայաստանում ինչքանով որ հայերին կարա հրապուրի, հայերին է հրապուրելու, ու ինքը այս երկուսին միաժամանակ է էլի ուզելու։ Կլանելու խնդիր ունի նորից Իրանը։ Դե հիմա անունը կդնենք կլանել, թե ինչ, համենայն առնվազն այնպես անի, որ դա իր համար որպես բլոկադայի հանգույց իր դեմ չաշխատի, հոգուտ իրեն աշխատի, այդքան ինքը անելու է։ Եթե հաշվի առնենք ուժերի բալանսն էլ, հնարավոր չէ, ինքը կարողնա օրինակ Հայաստանը այնպես իրենով անի, որ Ամերիկան ու Ռուսաստանը ասես կողքից նայեն, Ամերիկան ու Ռուսաստանը Հայաստանը շատ ավելի շուտ իրենցով կանեն, քան Թուրքիան, Ադրբեջանը, Իրանը, մյուսները, լավագույն դեպքը էլի պիտի գամ նեյտրալիտետի հասկացությանը, որ նեյտրալիտետը լինի, լավագույն, որ ոչ մեկին չնեղացնենք, ուժերի բալանսը բերենք նրանց, որ մեր կախվածությունը որևիցե մեկից այնքան
նվազագույնի հասնի, որ մենք մեզ զգանք անկախ։ Այսինքն ոչ ոքից բացարձակ կախվածության մեջ չլինենք։ Սա հետաքրքիր խաղ կլինի։ Թե Ամերիկայից, թե Իրանից, թե Ռուսաստանից, բայց ես շատ անգամ եմ Իրանի հարցը բարձացրել։ Ինձ համար թիվ մեկ դաշնակից կարա լինի Իրանը, բայց ել եմ ասում, դուք եթե չպատկերացնեք, որ Իրանը մեր համար կռիվ անելու Ղարաբաղի հարց լուծի, օրինակ, կամ Ադրբեջան խաղացնի, որտեվ այնտեղ Շիա Իսլամը իր համար պետք է այնտեղ բարգավաճի, որ ինքը կարողանա Ադրբեջանին էլ հրապուրի։ Այսօր ադրությամբ Իրանի բարձրագույն պաշտոնյաները ազերի են։ Եթե չգիտեք, ասեմ իմացեք, այսինքն կոպիտ ասած, այսօր ազերիներն են բարձրագույն իշխանությունում Իրանում։ Ինչի համար? Դրանով ինքը ազերին ամենաթույլ կետն է իր համար, ամենավտանգավոր կետն է, ազերին ինքը բերել է բարձրագույն իշխանություն դրել եւ ասում է՝ դու կառավարի։ Ես հսկա, երկիրը դու կառավարի։ Դու քեզ չես չզգաս հանգարց, որ դու ստեղ ավելի լավ չի, դու Իրան կառավարես, քան թե գնաս Ալիևի ձեռքի տակ ինչ որ բան լինես, ենթադրենք։ Հասկանում եք, եւ այս ամբողջ խաղերի մեջ հիմա ես ուզում եմ առանձնահատուկ ուշադրություն դարձնեմ դրան եւ մոտապես այն կանխատեսումներին, որ մասնագետները հաշվարկներն արել, որ այս տեմպերով եթե ինքը շարունակի, մոտ 6 ամսում ինքը կարող ունենա արդեն զենք։ Այս 6 ամիսների ընթացքում Հայաստանի ընդդիմադիր ուժերը չեն նստելու մայրաքաղաքում, նրանք հիմա մայրաքաղաքից հետո մարզեր են գնալու, խոսելու են ժողովրդի հետ, Արցախ են գնում։ Հիմա այս ընթացքում դուք շատ կարևոր գլոբալ պատկեր ներկայացրեցիք, բայց հանրությունը խորապես չի տիրապետում, չի գլոբալի մեջ գլոբալի մեջ մի հատ էլ Թուրքիայի եւ Հունաստանի լարվածությունը չմոռանանք եւ որտեւ ստեղ էլ է հարցեր պարզվում։ Թուրքիան դեպի Ռուսաստան քայլեր է անում, իրար մեջ դաշնակցային ինչ որ տենց խաղեր են տալի, այսպես ասած, եւ դրա դեմ էլ Հունաստանն է այնտեղ ակտիվացվում, ինչ որ թեկուզ ընդրուպ միջև սադրիչ գործողություններ, հա, ինչ որ զենքեր է ձեռբերում եւ այլ եւ այլն, դա էլ առանձին, որ այստեղ, այսինքն Թուրքիայի գլխին էլ են սև ամպեր փորձում կուտակել, որ այն լինի վերահսկելի։ Հələ որ լուրս բառնալիք չկա, բայց վերահսկելի լինի։ Թուրքիան իր հերթինի սուվերենությունն ա ուզում ցույց տա սկանդինավների հետ հոգուտ Ռուսաստանի խաղալով։ Մի խոսքով, այս դրսի ընդհանուր համապատկերի ֆոնին վերադարձանք ներս։ Ներսում մի ձև կար անդեմությունը հարց լուծի։ Իմ կանխատեսումն է, իմ կարծիքն է, նայեք, ես բացարձակ ճշմարտություն չեմ, ես բժիշկ եմ։ Ընդհանրապես, ես քաղաքագետ չեմ, ես քաղաքացի եմ։ Տերրորից բացի ընդդիմությունը ուրիշ հարցի լուծման ձև չունի։ Հոկտեմբերի 27 անելուց բացի ընդդիմությունը ուրիշ ձև չունի։ Եթե մի բան եղավ էս երկրում, դա հոկտեմբերի 27-ն ալնելու։ Եթե չեղավ հոկտեմբերի 27, իշխանությունները, չգիտեմ, ընդդիմադիր մյուս ուժերը, որոնք այլ կերպ են պատկերացնում Հայաստանի ապագան և զարգացումը, եթե կարողացան կասեցնել նոր հոկտեմբերի 27-ը Հայաստանում, ոչ մի բան էլ չի լինի։ Կգնան շրջան, թե շրջանից կգան, դա ոչի բան չի փոխելու։ Միակ հաշվարկը 500-ից 5000 կամ չգիտեմ 15000 հոկով փողոց դուրս եկող ուժը 15000-ից ավել չի կարող կոնսոլիդացնի։ Նրա հույսը ինչի վրա է։ Նրա հույսը մի բանի վրա է՝ տերոր։ Ինչը բա ուրիշ ինչ։ Այ այդ տերորը եթե կարանք ասեսնեն, ես տենց եմ տենում այդ հաշվարկը, այդ հավասարում է, իմ մոտ տենց է հասնում իշխանափոխության։ Եթե իշխանա առանցից այդ հավասարման մեջ հանում ես տերորը, իշխանափոխություն չի կարա լինի։ Դուք Պուտինի խոսքերը մեջ բերեցիք, շատ հետաքրքիր էր, որ մեջ բերեցիք, ես իրականում այդպեսի հարց չէի նախապատրաստել, այո, նա ասաց, որ երկրները կամ լինում են ինքնիշխան, կամ լինում են գաղութ, ըստ երևույթին մենք տեղավորվում ենք այդ գաղութի տրամաբանության մեջ։ Ինքը Ռուսաստանի մասին էր խոսում այդտեղ, չէ՞, որ մենք կամ պիտի լինենք ինքնիշխան, կամ պիտի լինենք հնարավոր գաղութ, հա, բայց լիքը գաղութներ էլ լսում են, էլի։ Այո, մենք տեղավորվում ենք այդ գաղութի տրամաբանության մեջ, հետևաբար գաղութի կարգավիճակի մեջ, եւ մենք չենք ուզում այդպես։ Մենք չենք ուզում այդպես։ Ես չեմ ուզում այդպես, դուք չեք ուզում այդպես։ Մեր ժողովուրդը չի ուզում այդպես։ Իսկ եթե մենք շատ չուզենք, այտենց չի լինի։ Եթե մենք այդպես շատ չուզենք, էլի որ մենք գաղութ ենք, ու գաղութ չենք լինի։ Ոնց երկու ձև կա։ 3 միլիոնով արտագաղթում ենք Ամերիկա, Հայաստանի պես ավելի լավ բնակլիմայական պայմանով մի հատ նահանգ ենք ճարում կամ նահանգների մի, ունտեղ ապրում ենք, եսին լուծում մեկ։ Գնում ենք Ամերիկա, նոր Հայաստան ենք ստեղծում։ Անունները դնում ենք, ոնց հաստեղ օրինակ դրած ընդհանրենք նոր Հաճան, չէ՞։ Գնում ենք այնտեղ, դնում ենք նոր Հաճան։
Ոնց է զեյթուն, չէ՞, գնում ենք, դնում ենք նոր, նոր, նոր զեյթուն։ Չէ, ծովափնյա չէ, ասենց քարուքեր, այն որ մարդ չի ապրում, մարդ չի ապրում, տես լիքը նահանգներ կան Ամերիկայում, մարդ չի ապրում, ընդեղ նավարկելի գետերից և ծովերի ափերից ենք, ով մարդ չի ապրում, գրեթե չի ապրում։ Այդպես մի բան ենք գտնում, 3 միլիոնով տեղավորվում ենք, անուն դնում ենք Հայաստան, հոս մեր հայրենիքն է, մեզի քրքրում ենք այդ Հայաստանի համար, ու կարոտախտով, ոնց որ հիմա Վանին են կարոտում, այդպես կազմում ենք Երևանը, մեկ-մեկ տուրիստ են գալիս, էսի տարբերակ մեկ։ Հա, այդ դեպքում ստեղ ինչ անում, այդ դեպքում ստեղ թուրքերը միանում են, դրանով դեռ Ռուսաստանի կները կարտած հերն էլ անիծվում, Ամերիկայի պլանների հերն էլ անիծվում, Իրանի հերն էլ անիծվում, թուրքերը երբ որ միացան, իրեք իրար հետ տուժում են։ Ուրեմն իրեք այս քայլը, եթե մենք պատրաստ լինենք, իրենք իմանան, որ մենք մի օր սենց գժականով սականենք, ուրեմն Իրանն էլ, Ռուսաստանն էլ, Ամերիկան էլ, կասեն տղեք, ձեր ոտքերը համբույրեմ, մի արեք տենց բան, մնացեք ստեղ, մենք էլ ասում ենք ստեղ մնալով մի գին ունի, մենք երջանիկ պտի ապրենք ստեղ, մենք ստեղ լավ պտի ապրենք, իսկ լավ ապրելու հիմքը դա ազատությունը, ազատության հիմքը մեզ ապահովը զգալն է, լիքը բան, ուրեմն հարգելի Իրան, Ռուսաստան, Ամերիկա, ապահովեք մեր այս կյանքը մեզ ստեղ, թե չէ կգնենք գնանք Ավստրալիա, միտեղ կգնանք սենց քարուքր աշխարհում, լիքն է, լիքը սենց քարուքր կա, մեր համար էսի սենց ահռելի բան է, բայց պուճուր երկիր է սա, այս երկրի ասում եմ աշխարհում գետեր կան, մեր երկրից լեն են, պատկերացնում եք, աշխարհում մեր երկրից լեն գետեր կան, ձեր ցավը տանեմ, սա տարբերակ մեկ, եթե մենք սրան պատրաստենք, իրանք գան ու կսկսեն մեր հաշվի առնել մեր իրավունքները, բայց եթե մենք գառամպես այս քարին կարճած, իրան գիտեն, որ մենք այս քարի ու քրին կարճած ենք, այդ դա գիտեն, դրա համար մեզ հետ այսպես են վարվում, դրա համար մեզ վախացնում են, դրա համար շանտաժի են ենթարկում, գիտեք, չէ, տերորիստի հետ բանակցություն չկա, այդ դրա մասին գիտեք, ամբողջ աշխարհը դա գիտի, տերորիստի հետ բանակցություն չեն անում, որովհետև եթե տերորիստի ուզածը դու արեցիր, տերորիստը ավելին է ուզելու, երկրորդ անգամ կգա տերոր կանի, երկրորդ անգամ, տերորիստը պիտի իմանա, որ տերորով հարցեր չի լուծվում, հիմա այս աշխարհը պիտի իմանա, որ հայ ազգի հետ տերորի լեզվով հարցեր չի լուծվելու, մեզ չեն կարա ահաբեկեն սահմանների անվտանգությամբ, երեխու կյանքով, չգիտեմ ինչով, տենց չի կարա, մեզ չի կարելի ահաբեկել, հերիք եղավ, մենք մի գենացիդ ապրել ենք, ու ասենց չարքաշ կյանքել ես 30 տարի, մի քանի սերունդ ես 30 տարվա մեջ ճզմվելա, հերիք եղավ, կամ էլ, ու էսի ես սիրում բարեր չեմ ասում, ժողովուրդ մենք պետի պատրաստ լինենք, են ոնց է, վերջի լուծում որպես ինչ հերոսը գրանատը քաշում է, չէ, ինքն իրան տրակցնում է թշնամու հետ, գրանատ քաշել պետք չի, 3 միլիոնով վեր ենք կենում, գնում նստում ենք մի ուրիշ տեղ, ասում ենք վերջ, դե տեսեք ինչ է կանում այդտեղ, ինչ պետք է անեն, հերն է անիծվելու է։ Մյուս տարբերակը։ Մյուս տարբերակը մնում ենք, մի քիչ ավելի արդեն քաղաքական ինստիտուտների կայացմամբ, սոցիալական ինստիտուտների կայացմամբ, հանրային ինստիտուտների կայացմամբ, կելքելքի ենք տալիս, ավելի պակաս էմոցիոնալ, ավելի պրագմատիկ, առանց տաբուների, ոչ մի տաբու, օրինակ մեկ եկել է, ասում է, ես ուզում եմ քո անցյալ, օպ, հենց անցյալից է խոսում, սուս մնա, ապագայից ինչ կանգեր, ես ուզում եմ քո պապու տրեխները, իմ պապու տրեխներն իսպես չի, տեխնոլոգիաներից ինչ կա, ես մի բանը եկեղեցի կկառուցեմ, կամ մի թանգարան կկառուցեմ, կամ կկա, այ ընկեր, երկնաքերերից ինչ կա, երկնաքի աստվածապաշտությունը դա արձան դնելու մեջ չէ, ավելին ասեմ, արձան դնելը հակասում է ճշմարիտ աստվածապաշտությանը, երկնաքերերի, երկնաքեր կառուցի, մի բան անենք էլի, հարբանյակներից, այս վերջերս տենց ընդհանրապես օվկիանոսը ոչ ոքինը չի, օվկիանոսում տրանսպորտային միջոցներ կարող է մի երկու հատ երկիրը ձեռք բերի, գոնե հա իր ապրանքը ենթադրենք, ինքը մատակարի, նավահանգիշ չունես, չունես, գոնե կարաս ունենաս, ասենք վարձակալության տաս, հա քո սեփականալի վարձակալության տաս, լիքը բան կա անելու,
vor կարող ենք համակարգված առանց pakas emoțional. Pakas այդ գեղական հայրենասիրության կոչերով, տղեք ջան, թարմացեք, թարմացեք։ Հայացքները սուղենք դեպի ապագա։ Մեր ներքան պրագմատիկ գնահատենք։ Լիքը մեր թերությունների մեջ փորձենք հասկանալ, դա թերություն է, թե ֆիզիոլոգիա։ Սա շատ կարևոր է։ Գյուղացին, որ անբանություն անում, 152.000 դրամով չի գնում աշխատում։ Բանվորական ուժի խնդիր կա։ Իսկ կարող է գյուղացին այնքան թքած ունի, ասում է, միջև 500,000 չտաս չեմ աշխատի։ Միգուցե գյուղացին ճիշտ է անում, օրինակ եմ ասում։ Միգուցե նա անբան չի, նա ուղակի ինտուիտիվ հասկացել է, այ ընկեր, որ դու որ քշում ես 20,000 դոլարանոց, 50,000 դոլարանոց, 150,000 դոլարանոց ավտու, դուս եկեք մայրաքաղաքի փողոցներ։ Բազմաթիվ 20, 30, 50, 100,000 դոլարով ավտոներ կան։ Այդ գյուղացին շուկա որ եկել է մի տարի, տեսել է այդ ավտոները, գնացել է գյուղ ու ասում է չեմ աշխատի էլ։ Հանուն ֆերմայի չեմ քշի։ Չի աշխատում։ Ասում է չեմ իջև 500,000 չտաս չեմ աշխատի։ 1000 դոլար չտաս չեմ աշխատի։ Բանակում սպաները սենց են անում, նենց են անում, էլի իրավապաշտպանի ելույթից։ Բանակում սպաները սենց են, այ ընկեր, դու նորմալ մարդ 200-250,000 դրամով կես սպակը ծառայի, 1000 ներողություն, ես մեր բոլոր սպաների նկատմամբ, խորին արգանքով, տրեք, բայց եկեք թարս տենք շուտախոսանք, կա նորմալ մարդ 200,000-ով կես կյանքը կտա բան ծառայության 20 տարի, 30 տարի։ Ձեր են առնում, չէ՞ այդ տղեկին, հա, այդ տղեկն էլ ձեր են առնում պետությանը, հանրությանը։ Դու գնա այդ տղուն հլը հան, ասա, այ ախպեր, արքո 500,000, արքո 1,000,000-ը, դու արժանի ես սրան, տես ինքը էլիտենց կլնի, կամ տես այդ դեպքում ինչքան արժանավոր նվիրյալներ կմնան կմտնեն բանակ աշխատելու, ծառայելու որպես սպա, բայց հիմա արժանավոր նվիրյալը նստում ասում է, այ ընկեր, սկի ասֆալտ թափեմ, դրանից շատ կառնեմ, այդամ բարձրագույն կրթություն ստանամ, այդամ 10 հոգու, 30 հոգու, չգիտեմ, 100 հոգու կյանքի համար պատասխանություն կրեմ, 250,000 դրամ փող ստանամ, այդ 250,000 դրամն էլ տղեկով, եթե ազաբա, տղեկով բանով խմում են, ուտում են, ծախսում են, գնում է, ոչ մի բան չի մնում տակը, այտենց ոս կլինի, հասկացաք, ես էլ երրորդ կողմը, երբ որ մեր ժողովրդի որոշակի թերություններ արատներ, մի քիչ ուշադիր նայենք, կարող է դրանք իրականում ոչ թե թերություն եւ արատ են, այլ մեսիջ են հաստագլուխ կառավարությանն ու հաստագլուխ էլիտաներին, որ տղեկ ջան, դուք այնքան բան, այնքան սխալ եք անում, որ իրանք ընդեղից բունտ են անում, այդ բանվորական ուժի դիֆիցիտը դա բունտ է, այդ սպայական թափթփվածությունը դա բունտ է, դա որոշակի խավի շերտի, որ մեծամասնությունը դա բողոքն է դեպի առ էլիտաներ, առ իշխանություն, եւ դա միչեւ չլսեք ու ականջալուր չլինեք դրան, մեր հարցերը չի լուծվի։ Լսեք, ես էլ մյուս տարբերակը, մի քիչ խոճուճա, մի քիչ բարդա բանա, բայց ավելի իրատեսականը, սենց, թե չէ, էլի վերադառնում ենք այդ գերհզորներին, կամ ենք թողենք ստիսկը գնանք, բոլորի ծրագրերը պրավալ կլինի, մեզ հետ շանտաժի լեզվով, ահաբեկելու լեզվով մեզ հետ չոսել, դա մեզ հարիր չի, մեր համար չի, չգիտեմ, այնտեղ գնացել կան ժողովուրդներ, որ այդ կուտը կուտեն, մենք չենք ուտի։ Բայց այդ դերակատարներից այս պահին ով է մեզ հետ ավելի շատ շանտաժի լեզվով խոսում։ Այս պահին Ռուսաստանը։ Նույն Ռուսաստանը, որի ղեկավարին մեր Հայաստանի ղեկավարը համարում է, որ նրա անձնական ջանքերի շնորհիվ ենք մենք։ Ճիշտ ասում, նրա անձնական ջանքերի շնորհիվ մենք ընկանք կրակի մեջ, նրա անձնական ջանքերի շնորհիվ մենք դուրս եկանք կրակից, ճիշտ ասում։ Բայց ես սկիզբը չի ասում։ Հա, բայց միայն նրանը չէ, էլի եկեք չսևեռենք ամբողջ բարդությունը Ռուսաստանի վրա, արևմուտքն էլ, Ամերիկան էլ մի բարի պտուղ չի, նրանք համաձայն են եղել, նայեք հոկտեմբերի 27, մարտի 1-ը ինքան են ուրճացրել, այնիշ մեր գերխնդիրը տեսադաշտում վերջի 20 տարին պետք է լիներ հոկտեմբերի 27-ը, բայց մեր որ հարցն է եղել, եկեք ճիշտը խոսանք, մարտի 1-ը, մարտի 1-ը սենց, մարտի 1-ը նենց, մարտի 1-ը բացահայտվեց, մարտի 1-ը չո, հոկտեմբերի 27-ը մի դիսակ սենց տաբույի տակ է դրած, ինչի՞ տղեք։ Դե հոկտեմբերի 27-ի դերակատարները ձերբակալված են, համարում են երևի այդքանով։ Այդ դերակատարների անցյալը, կուսակցական պատկանելությունը, նրանց արած զանգերը, այդ հեչ, նրանց ունեցած հանդիպումները, այդ հեչ,
Հոկտեմբերի 27-ը հիմքերի հիմքում է մեր պրոբլեմները, ամենա լուրջ բանն ա եղել, դրսևորումն ա եղել, բայց այդ քիչ եք բերում մեյդան, բայց ինչի՞ եմ դրա հիշատակում. Եվ որ ով էր ում կոմից էր զակազում, կոմից էր հովանավորությունը, ես ինձ համար այսպեսի պատասխան եմ գտե, բոլորն էին համաձայն, Ամերիկան էլ, Ռուսաստանն էլ, չգիտեմ ընդ ես իմ ով էլ, ստե կոնսենսուս կար, ու այդ կոնսենսուսը բերեց պետ փորձանքը մեր գլխին, մեր պետականության գլխին, կոնսենսուս կար, ստե ոչ մեկ բարի պտուղ չի, ստե բոլորը էլ եմ ասում, մեր գլխին ինչ խաղացել են, որ բլոկադայի մեջ պահեն Իրանը, էդ են ուզեցել ու էդ են արել մինչև այսօր, հիմա էլ մեզ ասում են ուզում եք անկախանալ, կփակենք մեղրին, կվերցնենք տղեկ ջան, կվերցնենք, թե Ալիևը կվերցնի, թե ռուսական զորքերը կվերցնեն, թե Թուրքիան Նախիջևանից կմտնի կվերցնի, թե ով կվերցնի, Իրանն էլ ընդդիմացումը կարմիր գիծա, այս վերջերը Նիկոլին որ ասում է սիոնիստական ռեժիմները չենք թույլ տա, որ մեր այդ էլ Ամերիկայի նկատի ունի, որ նայ ընկեր, դենց չի որ գնաս ընկնես Ամերիկայի ծոցը, դու ոնց որ թե ուզում ես գնաս ընկնես Ամերիկայի ծոցը, կամած գնա, ու այո, ստեղ եմ գալի նեյտրալիտետին, նեյտրալիտետը լավագույն միջավայր կարա ապահովի մեր զարգացման համար, ոչ մեկի հետ չենք ամուսնանում, մենք մեր ունեցած ընտանիքներով, մենք մեր ունեցած ժառանգությամբ զարգանում ենք, հարստանում ենք, բարգավաճում ենք, ոչ ոքի հետ չենք, այո, մնացածը թող իրար բալանսավոր են ռեգիոնում, այդ ուժերը հակազդելով իրար վրա, մեր վրա ճնշումն ա թուլանում, որտեղ իրանք իրար չեզոքացնում են, այ դա դիվանագիտորեն կկարանան անեն, փառք ու պատիվ իրանց, չեն կարանա անեն, կլինի ոնց որ ես վերջի 30 տարին ա եղել, ավելի վատ չի լինի, Ազգին Սարգսյանն ասել, ասել եմ մեզ ավելի վատ բան չի սպասում, քան մենք արդեն ապրել ենք վերջի տարիներին, ավելի դժվար չի լինելու, քան եղել ա վերջի տարիներին, այդպես էլ ապագան, ավելի վատը չի լինելու, քան թե եղավ վերջի տարիներին։ Գաղութի տրամաբանության մեջ է նաև ռուսական դպրոցների բացումը, այստեղ անընդհատ թեման տակ են պահում, մենք կարողանանք դիմադրել։ Տեսեք, գաղութի տրամաբանության հիմքում անգրագիտությունն ու տգիտությունն ա, ռուսական դպրոցների բացումը կարող է հակառակը քեզ հանի գաղութից, անգլական դպրոցների բացումը քեզ կարող է հանի գաղութից, ու շատ ես շատ կարևոր պահա, այդ գեղական հայրենասիրությունը փդած գլուխներով կարծում ա, թե որ ինքը անգրագետի շուտ ձակ եղավ, ինքը կլինի անկախ, կլինի սուվերեն, որ ինքը ռուսերեն չկարդաց, ուրեմ ինքը անկախ ա, այ ընկեր, եթե դու ռուսերեն չես կարում կարդաց, փորձանք ես դու այդ երկրի գլխին, որպես անգրագետ հանրություն հասարակություն, որ դու անգլերենով չես կարում մասնագիտական մակարդակ պահես, դու դեբիլ ես որպես մասնագետ, դե ես շատ կարևոր ա է, ախարքյալակցին չի կարողանում իշխանությունը Իրանով անի ախարքյալակում, որտեղ ոչ վրացերեն գիտի, հասկանում եք, ոչ նորմալ ռուսերեն ա կարողանում խոսա, հասկանում եք, չի կարողանում Ռուսաստանում, կներեք 1000 ներողություն, Ռուսաստանում որպես այդ արեստավորական մակարդակից չի կարում ճղի, ավելի մասսայական, կան մարդիկ անհատներ, որոնք շատ բարձր աստիճանի են հասել, բայց պատկերացրեք, թե ռուսերենը շատ ավելի վարժ տիրապետեն, այնպես ինչպես ղարաբաղցիներն էին տիրապետում, դուք տեսեք բաքվեցիները ինչ աստիճան, բաքվի հայերը ինչ աստիճանի են հասել Ռուսաստանում, և ախալքյալակցիները ինչով են զբաղվում Ռուսաստանում, լեզվի իմացությամբ, եթե վրացերեն իմանային, տո բուհերն էլ կընդունվեին անվճար պետ պատվերով, իշխանություններն էլ տարբեր պոստեր կզբաղացնեին Վրաստանում, լուրջ լծակներ ձեռք կբերեին, իսկ եթե վրացին խանգարեր, խտրականության մեջ կմեղադրեին, հիմա չեն կարա մեղադրեն խտրականության մեջ, եթե նույնիսկ այդպիսին լինի, վրացին ասում, դու գիտես վրացերեն, չէ, որ չգիտես, գիտես ինչ պետական պաշտոն ես ուզում զբաղացնես, ինչ լուրջ գործով ես ուզում զբաղացնես, դու վրացերեն չգիտես, վերադարձանք Հայաստան, ռուսերենը, անգլերենը մեր տարածաշրջանի համար դրան կենսական նշանակություն ունեցող լեզուներ են, և դրանց իմացությունը, եթե մարդ ուզում է լավ ապրի, իր երեխեն լավ ապրի,
Ինչություն չանի ռուսերեն եւ անգլերեն իմացող մարդկանց մոտ։ Հետո տենց կներեք աբիժնիկ խոսա, ախպեր արա, սխալա դրված, աշխարի դրված, եթե չի ուզում այդպես լինի։ Ուզում է լինի բարձր մակը, ազատ ապրի, դրա համար ինքը պիտի թերապետի այդ լեզուներին։ Հայոց լեզուն որպես մայրենի լեզուն, այդ սրբության սրբոց է։ Հասկանում եք, նույնիսկ եթե դրանով մարդիկ չխոսային, դա պետք է իմանալ, որպես մարդիկ միջև այսօր բրիտանական էլիտաների զավակները հունարեն լատիներեն են սովորում, որ բնագրով օրինակ կարդան Հոմերոս, բնագրով, հասկանում եք, այս ուրիշ բան է, այս էլիտաները պետք է սա հասկանան։ Իսկ եթե մենք ազգովի այտենց անարխիստ ենք, ոնց որ ներկայանում ենք, այտենց սաղս էլիտա ենք, հարց չկա, ուրեմն բոլորս պիտի այդ պլանկան մեզ համար դնենք ու հասնենք դրան։ Մեր երեխաները պիտի իմանան անգլերեն, պետք է լինեն իմանան ռուսերեն, մայրենի լեզուն խոսք անգամ, քննարկման ենթակա չի, դա պիտի բացարձակ իմանան։ Հիմա իստե հունարենն ու լատիներն բնագրով կարդալու համար իրանց հետաքրքիր կլինի, այ դրա վրա կարելի է գցել բռնել, այն մնացածը գցել բռնելու հարց չի։ Այնպես որ այդ գեղական հայրենասիրությամբ ռուսական դպրոցը տտտ այդ վտանգավոր բան է, այդ վտանգավոր բան է, ժողովուրդ, ազատ լինում են գրագետները, ազատ լինում են կրթվածները, կարդալ իմացողն ազատ, անգրագետը ազատ չի երբեք, հենց իր անգրագիտության պատճառով է ինքը այդ օրին, այդ գաղութացված է, որովհետև ինքը անգրագետ էր, բարբարոս էր։